Նախքան շնորհակալ եմ Հայաստան խմբակցության կողմից առաջարկվող տերմինաբանության անդրադառնալը։ Ես կզարմանայի, որ 30 տարվա քաղաքականության վրա հղում չանեիք, պարոն Աղաջանյան, ուղղակի հիշեցում այդ 30 տարվա քաղաքականության 4 տարին ձերն է։ Տեսեք, նախ այդ մասով ինքնորոշման իրավունքը մերժում եք դուք, այստեղ սև գծով գիտեք քաշել ինքնորոշման իրավունքի վրա։ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն ձևակերպումը ձեզ համար անընդունելի է։ Խորհրդանական վերջին ընտրությունների ժամանակ դուք գնացել և քաղաքացիներին ձեր ձևակերպմամբ այդ 30 տարվա քաղաքականության շրջանակներում թեզեր եք առաջարկել։ Խոսում եք Ադրբեջանի, խոսում եք ինքնորոշման իրավունքի մասին, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք։ Խոսում եք, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, իսկ ես փաստաթղթում հրաժարվում եք Հայաստան կողմից որևէ պարտավորության ստանձնումից։ 21-26 թվականի կառավարության ծրագրում ևս խոսվում է ինքնորոշման իրավունքի մասին։ Հիմա դուք ասում եք, որ, ինչպես դուք ասեցիք, այդ տերմինաբանությունից պետք է հրաժարվել, որ ավելի չլարենք իրավիճակը։ Ձևակերպումը այդպիսին է։ Ես ուզում եմ հասկանալ, մայիսի 12-ին, սեպտեմբերի 13-ին, երբ Ադրբեջանը հարձակվում էր, դուք էլի հրաժարվել էիք, չէ, ձեր այսպես կոչված այդ տերմինաբանությունից։ Ադրբեջանի հարձակման համար կարծում եք որևէ խոչընդոտ կա։ Դուք երբ եք հրաժարվելու ես քաղաքականությունից, և կարող ենք արձանագրել, որ փաստորեն ավարտում եմ, վերջին խորհրդանական ընտրությունների ժամանակ դուք քվեք գողացեք քաղաքացիներից, որովհետև խոստացել եք մի բան և արել եք դրա ճիշտ հակառակը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Վիգեն Խամոյան, գամ վերջին հարցից, ինչ-ինչ քվե գողանալու մասին խնդրում եմ դուք մի խոսեք, առավելևս մեզ ուղված նման տարօրինակ մեղադրանքներ մի հնչեցրեք, որովհետև ես կարծում եմ այս քննարկման որակը այդ թեմայի մեջ մտնելուց առնվազն չի բարձրանա, և նույնիսկ եթե մտնենք այդ քննարկման մեջ, կարծում եմ դուք լավագույն դիրքերում չեք լինի։ Հիմա ըստ էության, հրաժարվում ենք արդյոք ինքնորոշման իրավունքից։ Մենք ընդհանրապես ու երեկվա քննարկմանը նաև ձեր գործընկերների հետ, ես բավականին բաց, թափանցիկ ներկայացրել եմ մեր դիրքորոշումները և դրանց հիմքում ընկած տրամաբանությունը և այն ռիսկերը, որոնք որ առաջացնում են ձեր կողմից առաջարկված ձևակերպումների համատեքստում։ Ես նաև արձանագրել եմ, որ մենք ոչնչից չենք հրաժարվում։ Եվ մեր ձևակերպումները, մեր կողմից առաջարկված ձևակերպումները որևէ կերպ չէին բացառում ինքնորոշման իրավունքը կամ այն ձևակերպումները, որոնք որ ձեր կողմից առաջարկվում էին, չէին բացառվում մեր կողմից առաջարկված տերմինաբանությամբ։ Ընդամենը դրանց օգտագործումը պետք է նպաստեր միջազգային հանրության կողմից ավելի ընկալելի լինելու համար։ Հակառակ պարագայում մեր խորին համոզմամբ, և դա արձանագրվեց երեկվա քննարկումների ժամանակ, այսօր վստահ եմ ևս կարձանագրվի տասնյակ անգամներ, մենք չենք համարել դրանց ընդունումը նպատակահարմար, պայմանավորված դրանց դեստրուկտիվ հնարավոր հետևանքներով։ Հրաժարվում ենք արդյոք Հայաստանի Հանրապետության դերից որպես Արցախի ժողովրդի անվտանգության և այլ իրավունքների երաշխավոր։ Ես ուզում եմ հիշեցնել հարգելի գործընկերներ, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների օրոք է, որ Արցախի Հանրապետությունը ստացել է այնքան բյուջետային օգնություն, որքան ամբողջ վերջին 30 տարիների ընթացքում չի ստացել։ Հիմա սա ինչ վերաբերվում է մեր իշխանության կողմից արցախահայության նկատմամբ վերաբերմունքին և
օգնության եւ պատասխանատվության զգացողությանը։ Ինչ վերաբերվում է հրաժարվում ենք մենք արդյոք Արցախահայության անվտանգության երաշխավորի դերից։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության արդյունքում եւ պատերազմի արդյունքում եւ հետեւանքով ռուս խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի է ուրվագծվել, որտեղ նրանք տեղակայվել են, եւ Արցախահայության անվտանգության երաշխավորը եւ անվտանգության երաշխիքի առաջնային պատասխանատուն ռուս խաղապահ զորախումբ։ Արձագանք։ Պարոն Աղաջան, ես ստիպված եմ հիշեցնել ձեր նախընտրական ծրագիրը։ Դուք խոստանում եք քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության։ Մոտակա տարիներին մեր գլխավոր խնդիրը պետք է լինի Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ եւ համապարփակարգավորումը հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա։ Հիմա այս հայտարարության նախագծում ինքնորոշում բառը ջնջված է, Հանրապետություն բառը ջնջված է։ Այս փոփոխությունը քաղաքականության ինչով է պայմանավորված եւ առաջարկում եմ իսկապես չմտնենք այդ քվե գողանալու խոսակցության մեջ, որովհետեւ դուք միակ կուսակցությունն եք այս 30 տարիները շատ եք սիրում ընդգծել, որ անգամ վարչության նիստի ժամանակ եք մեկը մյուսից այսպես քվեներ վերցնում այս ու այն կողմ դնում, փակենք այդ թեման եւ չշեղենք մեր զրույցը, սա ուղղակի արձանագրում եւ նորից եմ կրկնում, դուք ինքնորոշման իրավունքից հրաժարվում եք։ Սեպտեմբերի 13-ին, մայիսի 12-ին նույն խաղաղության դարաշրջան բացելու այդ օրակարգի եւ տրամաբանության մեջ էիք։ Դա Ադրբեջանին չի խանգարել, չէ՞ հարցակվի։ Այս քաղաքականությունից երբ եք հրաժարվել, երբ եք արձանագրելու դրա անպտղությունը։ Շնորհակալ եմ հարցերի համար, Տիկին Խամոյան։ Նախ, եթե ձեր կուսակցություններում այնպիսի ժողովրդավարական գործընթացներ տեղի ունենային, որոնք որ տեղի են ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորման օրվանից, երևի կտարբերեիք, որ վարչության նիստի ընթացքում չեն որ ընտրությունները տեղի են ունենում, դա կոչվում է կուսակցության համագումար։ Երկրորդը, ինչ վերաբերվում է Արցախի անվտանգության ապահովմանը, Տիկին Խամոյան, արդյոք օգտագործելով ձեր տերմինաբանությունը, մենք նպաստում ենք Արցախի ժողովրդի անվտանգությանը։ Ես այս հարցը հնարավորինս անկեղծ քննարկել եմ ձեր խմբակցության գործընկերների հետ, պարոն Մինասյանը ներկա էր, եւ կարծում եմ հնարավորինս պարզ եւ թափանցիկ արտահայտել եմ այն մտավախությունները, որոնք որ կապված են հենց հնարավոր Արցախահայության նկատմամբ հնարավոր ռիսկերի ավելացմամբ։ Արդյոք այն ձևակերպումները, որոնք որ դուք ցիտեցիք մեր նախընտրական ուրեմն ծրագրից, որևէ կերպ հակասում են մեր այսօրվա գործողությունների ամենևին, որովհետև կեսկենում եմ այն դիրքորոշումը, որը որ արտահայտված է մեր այսօրվա նախ հանձնաժողովի քվեարկությամբ եւ այսօրվա մեր քննարկումներում ուղիղ նպատակ ունեն հնարավորինս ավելացնել եւ ամրագրել Արցախի շուրջ անվտանգային միջավայրը եւ մասնավորապես Արցախահայության անվտանգությունը։ Շնորհակալություն։